شيك واخنوم نستيك يس كي هاي كان لي مرات خملوش شيك واخنوم ومرنا صارا كوتشي نتواخنا نستيك يقول إن دلوق هوري دولار أسوق ماكدونالدز كيرين بارك أب شيك هذا كي عامل لاب بانك إستانا إز لاب بانك أمين بس أمرا كوتيت كسي إيش أسألو؟ إيش أسألو؟ سيد كسي يسأل كسي إس نكاتي ونهي كابي أمرا كوتيت هلا بنخارن كيسة كابي جان كارن يته كام مستني لين كزان كين ओन स्कार पे चेक कर रहे हैं कौन के आई ओ नोइंग दा साइंस इन गेम है ये सर अंदर आ जा सकते थे कार पे चेक कर रहे हैं आई ओ सार्किस आ रहा सार्किस या सार्किस बाय और चले सिस्टम पर बला पे गौर से रहता है ना सार्किस या बिना चले रहा अमेरिका हां आ रहा अच्छा तू अच्छा बोले ता शिक्षा लो काओ मन बस पोगाशा दे खलास कर सर सार्को जान था कि बोलो टैक्सी सर्विस दे रही है ना बाकी դպրոցական ժամանակներից շատ էի սիրում մեքենաները, լազար ժամանակներից տաքսի եմ քշում։ Ահա, Արարատ ջան, չես պատկերացնի, մի քիչ առաջ էլ Նիկոլին տեսա։ Արի այսօր երեկան հանդիպել դպրոցում, հան կարողներ ես կարնել, համ էլ զրուց ենք։ Լավ, Սարգիս ջան։ Ամբողջ օրը մեր բակում կապնած ծածարիկներա ուղարկում էր տուն, բայց ես մեկը մտածում եմ, որ մեր հայ տղաներից լավը չկա։ Բարև ձեզ, առաջի դասարան եք դու։ Երկրորդ։ Երկրորդ, բայց ինչ եք անելու հիմա այս։ Բարելու եք։ Բարելու եք։ Այդ ո՞նց եք որոշել, որ դուք պետքա բարեք վերջի զանգին եք, ո՞նց եք որոշել։ Ես մամաներն եմ որոշել։ Հա, հասկացա։ Բոլորը երկրորդ դասարան եք։ Այո։ Հրեշտակի բար։ Լավ եք սովորում։ Այո։ Ինչ եք ուզում դառնալ։ Ես Վարշավին եմ։ Վարշավին։ Բժշկուհի։ Հաստատ եմ։ Բայց հիմա նախանձում եք իրենց։ Հա։ Ինչի համար եք նախանձում։ Որ մենք էլ շուտ վերցնեինք ու գնայինք ուրիշ դպրոց։ Բայց դա ավելի լավ է։ Լավ է դպրոց։ Լավ սովորում եք երեք։ Հա։ Միշտ տպավորություններ ունեք, առասակ միջնակարգ կրթությունը ձեզ դուր եկավ։ Դուր եկել է։ Իրականում միջնակարգ կրթությունը մեզ տվեց ավելի շատ գիտելիքներ, որովհետև այդ ժամանակ ավելի շատ ենք սովորել, 12-ում ավելի շատ ընդունելության համար, թեմարաններ։ Ընդհանուր առմամբ չեմ հավատում, ճիշտ ասած, որ ավարտում եմ, բայց հուզված եմ։ Իհարկե, բնականաբար։ Իհարկե, լինելու է։ Դե, հատուկ պլան չունենք, բայց հաստատ հանդիպելու ենք։ Ուվելու, ինչ եք ուզում դառնաք, ինչով եք ուզում երկրին օգուտ տալ։ Ճիշտ ասած, այդ հարցին չպատասխանեմ, էլի կլինի։ Դե դեռ չեմ որոշել։ Ոչ։ Տվել եմ արդեն ավարտական քննություններ։ Միասնական չեմ տալու այս տարի։ Եղած ես բարի ես նակած։ Ահա, ունեցին քննություններ ու վերջացնում ենք դպրոցը։ Աշխատել միանշանակ։ Չէ, չեմ սովորել, իմ արեստով աշխատելու եմ։ Ավտոմեխանիկ եմ։ Ուրախ երկեր հիմա կապ չունի, թե հայկական կնի, թե անգլիական կնի, թե ֆրանսական կնի, ուրախ երկեր լինի։ Տարբերություն չկա իմ համար, երկը մնում է երկը։ Բան ունես, ոտանավոր ունես, որ այսօր արտասանես շնորհակալություն։ Չէ, այտենց ոտանավոր չունեմ ասելու։ Եսին։ Չէ։ Լավ, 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 լ